Միայն վերջին 2 օրերին մի քանի սկանդալ տեղի ունեցավ, որոնք վստահաբար առաջիկայում հետևանք են ունենալու։ Այդ կնոջ ելույթը մեր ինչին էր պետք։ Ոնց ենք մարսելու։ Մարդկանց մեջ արտնացնում են սիմ հույսեր, տրամադրում ռուսների դեմ ու ասում, թե հենց Ռուսաստանը ձեռքերը քաշեց Հայաստանից դրախտից 5 պակաս է լինելու։ Հույսները կտրեք, թե Միացյալ Նահանգները զենք կտա, որ Ադրբեջանի հետ կռվի, նրա դեմ կռվեք։ Նա զենք կտա միայն Իրանի ու Ռուսաստանի դեմ կռվելու համար։ 90 միլիոն դոլար հատկացրել եք այս տարվա պարգևաճարներին։ Քանի միլիոն դրամ եք հատկացրել, դոլար չէ, քանի միլիոն դրամ եք հատկացրել դիրքերի կահավորմանը։ Ողջույն։ Այս ընթացքում Հայաստանի իշխանությունը փոխանակ խելքը գլուխը հավաքի ու սկսի այս աղետալի վիճակում մի բան անել, ընդհակառակը սկանդալներ է, որ գործում է իրար հետևից։ Միայն վերջին 2 օրերին մի քանի սկանդալ տեղի ունեցավ, որոնք վստահաբար առաջիկայում հետևանք են ունենալու։ Այս օրերին ամենաթեթև սկանդալը գուցե Վահագն Խաչատրյանի չտեսի ֆոտոսեսիան ու ժպիտներ Անգլիայի թագու դագաղի հետ։ Անգամ թեթև սկանդալ կարելի է համարել այն, որ այս իշխանությունը անգամ մեկ բարձրաստիճան հյուրի չի կարողանում թարգմանություն ապահովել։ Երևի թարգմանչի փողը պարգևավճարին են հատկացրել։ Թեթև սկանդալ կարելի է համարել այն, որ մասնագետներին գործից հանել են ու արարողակարգերը տապալում են։ Ազգային ժողովում այդ կիրակի օրով ով կար հանել, լցրել էին փելսին ֆոն ապահովելու։ Ազգային ժողովի տեխնիկական աշխատողներն անգամ լցվել էին բեմ, վինետկային նկարում։ Տպավորություն էր, որ կյանքի նպատակին են հասել, այլ բանի մասին չեն մտածում։ Եթե սրանից 5 տարի առաջ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակը գար Հայաստան, շատերը կոգևորվեին այդ բարձրաստիճան այցից, բայց սրանք այնպես են ամեն ինչ քանդել, ամեն կապ վարի տվել, որ այդ այցը որոշների մոտ դարակազմիկ, մի տեսակ փրկվելու այցի վերածվեց։ Իմ կարծիքով, սակայն, այն ավելի շատ վտանգով է լեցուն։ Ով էր նախապես ծրագրել, որ Նենսի Փելսի համար բեմը դրվի, Վարդանանց մեծադիր կտավի առջև ու խոսի քրիստոնյա Հայաստանի պարսիկների դեմ պատերազմից։ Վարդանանց պատերազմի մասին դրվակ ով էր մտցրել նրա ելույթի մեջ, ով է հուշել, ստեղից են հուշել, թե ընտեղից, պետդեպից։ Այս պահին Հայաստանի տարածքային ամբողջականության շուրջ Նիկոլից ավելի անհանգստացած է Պարսկաստանը։ Այդ կնոջ ելույթը մեր ինչին էր պետք։ Ոնց ենք մարսելու։ Զաթո ձեր ֆրակցիայի ղեկավար Կոնջորյանը, այն որ 10 րոպեում Էդմոնի գրկից ցատկարեց Նիկոլի գիրկը, Իրանը համարեց ավտորիտար երկիր ու մինչև հիմա չէ կարողանում վերականգնել իրական բարեկամական հարաբերությունները։ Մյուս սկանդալ ազգային ժողովի նախագահի հայտարարություններն են։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը ինքը հայտարարում է, որ շնորհակալ է, որ Ռուսաստանը կարողացավ կանգնեցնել այս վերջին պատերազմական վիճակը։ Իսկ Ալեն Ուրնստում ասում է, որ շնորհակալ է դրա համար Միացյալ Նահանգներին։ Մարդկանց մեջ արտնացնում են սին հույսեր, տրամադրում ռուսների դեմ ու ասում, թե հենց Ռուսաստանը ձեռքերը քաշեց Հայաստանից դրախտից 5 պակաս է լինելու։ Մարդկանց մեջ հակառուսականություն են մտցրել, տարածել են, թե հիմա դուրս հենց գանք հապկից ԵՏՄ-ից, անմիջապես կմտնենք Եվրամիություն ու ՆԱՏՕ, միլիարդներ կտան, կզինվենք։ Մի տեսակ երեխայական պատկերացումներ են, դժվարանում եմ առանց տխուրջը պիտի բացատրել։ Այ ես ձեր ցավը տանեմ, հույսներդ կտրեք, թե Միացյալ Նահանգները զենք կտա, որ Ադրբեջանի հետ կռվեք, նրա դեմ կռվեք։ Նա զենք կտա միայն Իրանի ու Ռուսաստանի դեմ կռվելու համար։ Իսկ այդ երկուսի հետ է, որ դեռևս թշնամի չենք, չնայած որ Կոնջորյաններն ու Ալենները իմ կարծիքով տանում են այդ ուղղությամբ։ Մարդկանց բերել հասցրել եք անելանելի վիճակի, համոզել եք, որ մենք մեզ տեր չենք ու հիմա տեր են փնտրում։ Տեր եք առաջարկում առանց գնահատելու հետագա քայլերը։ Պուտինին ԿԳԲ-ի գյադասող ազգային ժողովի նախագահ է, Պուտինի դեմ ցույցեր անող ազգային ժողովի փոխնախագահ ու անվտանգության խորհրդի քարտուղար են։ Ամեն օր սադրում եք, հակառուսական ցույցեր եք տակից կազմակերպում ու ասում եք, ինչի՞ չի օգնում։ ԱԺ-ն նախագահի աթոռին նստած Ալենը ասում է, զարմացած եմ եւ անհամաձայնություն եմ հայտնում, որ իրենց
Հանրային հեռուստաընկերությունը ցույց է տալիս ռեպորտաժներ, որտեղ Հայաստանի ղեկավարության հասցեին հնչում են սադրիչ հայտարարություններ։ Հ1-ի եթերում խոսեցում են ուկրաինացի փորձագետների, հակառուսական ցույցեր են լուսաբանում, ուղիղ եթերներով տալիս է ռուսաֆոբ գործիչների, ալենն ասում է՝ մենք դժգոհ ենք Ռուսաստանի Հ1-ից։ Ու թող զենք տա, զորք ուղարկի, մունա թե գալիս։ Իրենք քվյարկում են մակում հակառուսական բանաձևին, հետո ասում են՝ մակում ռուսները մեզ չաջակցեցին։ Ասում է, թե բա հետևություն կանենք։ Ինչ հետևություն ես անելու։ Մեկը արցնի, որ հետևություն անես, ինչ պիտի անես։ Էլի ռուսաֆոբներին տանես հմեկ եթերների ու ում ես ինատ ու վատություն անում։ Մեզ թե իրենց։ Ալեն Սիմոնյանն ասում է, եթե անվտանգության գինը մեր հեռանալն է, թող բաց ասեն, հենց հիմա հեռանանք։ Այսինքն մենք հայերս չգիտենք, դուք չգիտեք, նրանք պետք է ասեն, էլ ոնց ասեն, որ ձեզ հետ չեն ուզում աշխատել։ Փոխանակ ձեր սխալների վրա դասեր քաղեք, սա հուսապարկերին հանելեք մեջտեղ ու Ռուսաստան են քլնգում։ Գեներալը պաշտպանության փոխնախարար է եղել, ասում է ռուսը մեզ չի օգնում։ Արա դու գեներալ լեյտենանտ ես, ինչ ես սպասում այլոց օգնությանը։ Կռվի ժամանակ էլ ուղիղ եթեր էր մտնում ու անիմաստ հարցազրույցներ տալիս ամերիկյան ֆինանսավորման լրատվամիջոցներին ու ասում ռուսը չի գալիս, չի մեռնում մեր փոխարեն։ Այ այ այ, այդ վատ ռուսները չեն ուզում կռվել մեր Սյունիքի համար։ 90 միլիոն դոլար հատկացրել եք այս տարվա պարգևաճարներին։ Քանի միլիոն դրամ եք հատկացրել, դոլար չէ, քանի միլիոն դրամ եք հատկացրել դիրքերի կահավորմանը։ Այդ որ ամիս 1 պարգևաճարների ցուցակներ եք հաստատում։ Երևի մտածում եք, դե սահմանալի թող ռուսը պահի, այդ իրանա պետք։ Արա բա մենք, մեզ պետք չի։ Հայաստանի ազգային ժողովի նախագահը ողջոր սկանդալային ելույթներ ունեցավ։ Ասում են, ինչու ռազմական դրություն չեք մցնում, պատասխանում է, ռազմական դրություն հայտարարելը այս պահին կարող է ագրեսիայի քայլ դիտարկվել։ Իսկ գիտեք, որ Ադրբեջանն իր 56 տարեկանից բարձր տղամարդկանց արգելել է երկրից դուրս գալ։ Գիտեք, որ Ադրբեջանը զենք ու զորք է կուտակել մեր սահմանին։ Սրանք ասում են, չենք ուզում ռազմական դրություն հայտարարել, որ չմտածեն, թե ագրեսիային կանում։ Սրանք խաղաղություն մուրողներ են ու լավ են հասկանում հետևանքը։ ԿՊԱ-ական Բաբկեն Թունյանն ասում է, այո, խաղաղություն մուրողին հանձնվածին ընդառաջ չեն գնում, ընդհակառակը պոկում են ինչ կարող են։ Բա որ այդքանը հասկանում եք, էլ բան չեք էլ կարողանում անել, ինչ չեք մնում այդ գործին։ Հայաստանի քաղաքացիները խորը տագնապի մեջ են։ Այդ նույն ազգային ժողովի նախագահ Ալենը հայտարարում է, որ երկու խումբ ադրբեջանցի կա։ Մի գյուղում, մի անծանոթ զինվորական են տեսնում, ամբողջ գյուղը խառնում է իրար։ Իմիջայլոց է հայտարարում, որ ահաբեկիչներ կան մեր երկրում։ Դա այն հարցն է, որ պետք է այդպես հայտարարեիր, թե պետք է ԱԱՑ-ն ոստիկանությունը զգուշացնեին քաղաքացիներին։ Բարդակ է որովհետև, ու բարդակ է ամեն տեղ։ Այս օրերին տեսանյութեր տարածեցին, թե ինչպես են խոշտանգել ադրբեջանցիները հայ գերիներին ու սպանել։ Հայաստանի օմբուդսմենը տեքստ է գրում ու ասում է, ադրբեջանցիների կողմից ենթադրյալ կատարված հանցագործություն, սաղ գիտեն, թե ինչեր են արել ադրբեջանցիները։ Հայաստանը Եվրադատարան է դիմել, բայց այս Նիկոլական կինը ասում է ենթադրյալ։ Կասկածում է, մտածում է երևի այդ կինն ինքն է իրեն այդպես արել։ Դուք հասկանում եք, թե մենք ինչու ենք այսօրի։ Կարճ ասած, ամիսներ առաջ սկանդալ բարձրացավ, երբ իմացանք, որ Ադրբեջանը ամեն օր թռիչքներ է անում Հայաստանի օթային տարածքով՝ Բաքվից Նախիջևան։ Հայաստանի իշխանությունը հնարավորություն էր տվել Ադրբեջանին Հայաստանի օթային տարածքով զինամթերք տեղափոխել Նախիջևան, ու հենց հիմա այդ զինամթերքը 50,000 զինվորով ուղել է մեզ վրա։ Մենք խաղաղություն էինք ուզում, իսկ իրենք պատերազմ։ Բա Բաբկեն ջան, իսկ դուք այս ժողովրդին ասում եք, թե ապագա կա։